Să
սաղեմ։ Բողոսի առաքյալի կողմէ օրենթացներուն գրված երկրորդ նամակին եմ տեսածս։ Ես Պողոս Աստուծո կամ Փող Հիսուս Քրիստոսի առաքյալը եւ Տիմոթեոս մեր եղբայրը կգրենք ձեզի օրենթոսի մեջ հաստատված Աստուծո եկեղեցին եւ ամբողջ Աքայայի մեջ գտնվող քրիստոնյաներուն։ Թող Աստված մեր Հայրը եւ Տեր Հիսուս Քրիստոս շնոր եւ խաղաղություն պատկերի ձեզի։ Օրհնյալը Աստված մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, որ հայրաբար կգտա եւ որպես Աստված մի քայլ ու կզորացնե մեզ մեր բոլոր ներողություններուն մեջ, որպեսզի մենք կարենանք Աստուծմեն մեր վայելած օգնությունն ու մխիթարությունը դարանոս, որոնք ամեն տեսակի ներողությանց մեջ են։ Որովհետև որքան շատ բաժնեկի ծլան Քրիստոսի չարչարանքներում, այնքան ավելի մեծ պիտի լայեր օգնությունն ու մխիթարությունը մեզի։ Մենք ներողությանց ենթարկվին ձեզի օգնելու և Աստծո փրկությունը ձեզի բերելու համար, և եթե Աստված օգնե մեզի, կրկին ձեզի օգնելու համար է, որպեսզի մեր օրինակով ստորվիք, թե Աստված ձեզ ալպիտի զորացնե, որ համբերության կարենակ տանի այն չարչարանքները, որ մենք հիմա կգրենք։ Ուստի ձեր վրա հաստատուն հույս ունենք, գիտնալով, որ քանի մեր չարչարանքներում մասնակից է, մեր ունեցած մխիթարության մասնակից պիտի լինեք։ Եղբայրներ, կուզենք, որ գիտնաք, թե ինչ նեղություն կրեցին այս կայի մեջ։ Մեր կարողությունն այնքան վեր է բերը, որ գրեթե ապրելու հույսը կորսնցուցին։ Զգացինք, որ մահվան վճիռը կախված է մեր վրա, բայց ատիկա եղավ, որպեսզի սորվինք մենք մեզի չապավինին, այլ Աստուծո, որ կհարուցանե մերները։ Ան է, որ այդպիսի ահավոր մարդն է մրգեց մեզ, կփրկե և վստահ ենք, որ մեզի համար ձեր կատարած աղոթներուն օգնությամբ առաջիկայի ևս պիտի փրկե։ Եվ ձեր աղոթները, որոնց շնորհիվ Աստված իր հովանին անպակաս պիտի ելնե մեր վրայի, պատճառ պիտի ելան, որ շատեր գոհություն տան Աստուծո։
Oh, yeah.
Yeah.
Thank you.
Yeah.
Zoran sus ses, yek vahpanes ses, hamer ağ.
այս կան պահպոն ենք։ Սիրելով ուրացյալներ, այսօրվա ճաշարանը կպատմե, թե Տիրոջ աշակերտները ծովեսեր իջան և նավատմստելով սկսան երկալ ծովուն թիմացի հոմը թեպի կապարնային։ Այդ ծովը զորավորումի պատճառով կարիմոզեր։ Երբ մարդիկ դժվարին գասությանը հետ թե մանդիման կմնան, հաջախ կգործունցն են իրենց թաբողություն, իրենց իրենք անելի մատնված կսկան, կանձես իրենց տեղը կամված կմնան։ Նման տեսարաններ մեր բոլորին կյանքերներ հաջախ կտեսնին սերիններ։ Դեր Իսուս, օրմը իր կարոզություն ավարտած լողով իր աշակերտներուն է կհրանքե, որ նա մտնեն որպեսի թիմած աստին, երբ ծով կպացվին հանգած խոպրին կմայքի, ծով ուդարխած կանձես իր բոլորը շուտ կտապե, նա ու խորդակ մերով ուդանքին թե մանքիվան կմնա, պաստացած իսկը այդները նամեն նես կխուժեն, նավը ընդղմելու վրայի։ Աշակերտները ամեն չանք ի փորձ կտրեն, որպեսի նավը չընդղմի և իրեն կալ չիններնի, այդ իրենց չանքերը հաբարթյուն կմնա, կոտորիկը ահավոր։ Աշակերտներուն դուրս բարբածեն ավելի չապով չուն նավ դումտնե։ Աշակերտները այնքան գվախնան, որ իրենց հետքեր ու ոտքերը գարձեց կգապին, թե անելի վիճակի մեջ պատնված է, ճարհատ, ի վերջո դատարնան, թե իրենց համար մեկ բան կմնար ունեն, իրենց աչքերը տիրոջ կդարձնեն, թե Իսուս հանքիստ կգնանար, վերջապես կտիմեն իրենց վարդապետին սելով, վարդապետ, փոքր չէ, որ մենք կգործումինք, Իսուս ոտքի գելդեր, հովին կսաստեր, ծողունալ հանդարդերիս է։ Եմ կատարյալ հանդարդություն կդրեր, խոտորիկը կխաղաղի։ Սիրելավ ադացյալներ, ծողը ընդարնապես խորհրդանիս է աշխարը, ու կյանք երես բոլոր երեսակներով, ան երբեմն հանդարդ է, երբեմն ալեկոց, երբեմն ալ խորհրդանից։ Իսկ նավը խորհրդանիս է եկեղեցին, որու մեջ կգտնվին տիրոջ անունով բավարտվածներ։ Իսկ կյանքի բոլոր բարեկամներուն նավը նավապետն է Քրիստոս Եղիշխանը, որ միշտ մեզի հետ է, նույնիսկ այն պահերում, երբ անջրգած կմնանք։ Բնության մեջ պատահած փոթորիկներ, աղետներ, հաջախ պատճառ կդառնան, որ երբ հարգանի մեջ հազարավոր անձեր իրենց կյանքերը գործունեն, իսկ մեր անհատական և բավականության կյանքի մեջ կրնան պատահի փառերգան փոթորիկներ, որոնք նսպանդան մեր խաղաղ եզության։ Այդ փոթորիկները երբեմն կրնան առաջանալ կյանքի դժվարտ երևույթներով, դիմանդության, սախորդության, տնտեսական ներմուծելու, երբեմնալ մենք մեր կորզած մեղքերում, սխալներով, պատճառներով։ Մարդկային դիտարկության երբեմն փոխան կարևորներով մասին մտածելու, կմտածեք այն կարևորներով մասին։ Երբեմն այն պատ աստիճան կարևորություն գծայինք չնչին արժեքներում, որ գնդանք անդես նույնիսկ մեզի ավատ էական կենսակարը և ամենան կարևոր աստուծող խոսում։ Ասված մեր առայիշը երկնավոր հայրն է կտացի են ավատացյանները։ Եկեղեց ուրալում մեջ հավատպասներ, որ եսի կարենան պոտորիքներ ու թեր ամուր գերալ պետ ու ինգրենց սրդրում մեջ, երբրունակ
հիմնական դերը հատկացնելու աստուծո խոսքին, սակայն մարդիկ ինքնաբերաբար չէ, որ պիտի կատարեն այդ ուղղությամբ, պետք է հասկանան զուգահեռ իրենց ուսումներին, ուսուցիչներին և նույն ինքն եկեղեցին, ընտանիք, վարժարան եկեղեցի, կգազմեն ամբողջություն և կգրացնեն զիար. Այս ամբողջության մեջ կոյել է կաղացում պատճակը, որ պայական մեր դավերը թունան։ Եվ արդիճակի մեջ է, որ կմորնան Քրիստոսի կիմեր խաղաղության խնդրանքով, և դա բոլորովին կմորնան, թե մեզ է Աստված, և կմորնան, թե եթե Աստված մեր ոմն է, ով գրնա մեզի ագարակի, նաև կմորնան, թե ով որ Աստուծո կաղավինի ամոտով պիտի չմնա։ Սիրենք Աստված մեր ամբողջ երկրում, մեր դարում միշտ կարգացնենք, իր խոսքը կարտալով և լսելով, իր միածին որդին Քրիստոսի պատվական մարդին և արյան կարողության։ Փորձության ենթարկվելու ագամելությունը միշտ անպայշան և ազեղար արարածին մեջ է։ Այդ պարկարը ամբեջ կերբով մի շարունակում է բոլորի մեջալ և այդ ծերով։ Սակայն Քրիստոս այսօր իր այս խոսքով կսովորեցրել է այդ գրիվը ուրիշի չի կգանգրել մեզի համար։ Մենք է, որ պիտի դանիք մեր կյանքի այդ այժմ պայքարը, որ անասկաց միտը հանդիմը ոգևոր հաղթանակով, պետի միայն կիտնակ մեր ուսութներ և ուսուսի և անոր ուս պարգևող խոսքին վրա։ Ու վերջալես իրավարասյոններ, մենք մեր դիարություններեն, փորձություններեն, ու թերություններ կրնան իսկական զորության, ու ժի վերածեն, կետը միայն հիշենք է մենք պախյալ են պարձյալ աստուծո ամենակարող տանքեր։ Հուրդության և ազատության միայն ինձա ճամկան Իսուս Քրիստոս Երուսին խոսքը մեր սկտերը ներս ապելովը, որ պիտի արժանան աղտարակի ու մեր օգիներով խաղաղության։ Միրական չյուր նարապացով շապատ ամիս ու դարի զարդն է դրված մեր սկտերում, դսելով կնարապելով ըստ արժանավույն մեզի դրված խոսումները, շնորները ու օգնությունները։ Մենք պատեին լսել այդ սարը, այդ խոսքը, Եվ պարալտուրը որպեսի սիրով ու խաղաղության իշխանը, Իսուս կա մեր նավագի մեջ իր պարգով և պարավորի մեջ իր ասպածային սիրով։ Չինրավարացյան էր, եկեք վստահալ այնք են գիտարցինք, թե մեր գյանքը նդանքով կոտորիքներն կրգով նամն ունինք, մեր կրգիչը այդ նամն մեջ ներկր, և միշտ պատրաստ մեզով կնու Հավատքով չմենք գրեն, ու հրավերենք սեն, որ մեզ ազատերը ընդամբերեն ու փոխորիքներեն և աջարացին հայրենական գյանքի պարիքներում։ Սիրիլա հրացյալ էր նաև այսօր Հայաստանի այս եկելեցի որացուցի կամ նորացուցի համացայն քյուտ կոտոյ։ Սուրպասպազած մի կոտ ու քյուտը դիրամորը նիմրատ նդիրված հայ արկրական եկելեցվով գոտը դոմերեն գինը։ Մի անգամակ, որն այդ կերբողությունց ուդաս ու պույսի, այդ ժողովորդի հոգևոր կյանքի ունեցած կարևոր և միշարականից դեղի ու թերի մասին։ Ան, որպես մայության և առաջունության կատարյալ օրինակ, թարերը վեր կնոչ և մոր կնգարվի ու թիմարկիցը։ Միաժամանակ հրաշակործություններով, այս սորալ թիշարունակե եր կենտանի ներկայություն ու ներկործության ունենալ մեր կյանքի մեզ։ Պարգատրիոս այսը որով դերեկայր
Երուսաղեմի մեջ ընկերոտարում իհայտ կրացքոնին, որ բատկարա ձեր Մարիամին, այս տոնը հայ գիգրեցին մեջ ուտ տործազել 1974-ին։ Սիրիլար առացյան դերո Քոստոս ամիսը իր հատկանշտի սուրպ ասպազածնի տոներով։ Ասպազածիը մեր գիգրեցվով տամանացությություն մեջ ուրահատուկ տեղում է։ Ասպազ ընդրածեցի իր խորդին մայրը տանգալու համար։ Աստուծով մարդանալու պասկի ինտերակտին խորդի պասատությունը ասպազատի մայրանալն է։ Ամենահամես պայմաններում մեջ Քրիստոսի աշխարհ կար։ Մայրը, սուրբ մայրը, արդյուն բոլ աշխարհով բերելի մարդության և դու պարապոսի անունս և մեր բոլորի թարցին համար։ Պատրաստ է մարդությունը շրջատարձ կատարելու և վերստին տերի մեր տերը տանգնալու։ Ամբողջ աշխարհ և այսօր ևս կարիք ունի անհրաժեշտությունը, ունի ասպազածնի քննարկության։ Բոլորս միասին խնդրելուս է, ով Սուրբ Քրիստ ասպազածին կառաջենք, անդադար բարեխոսել, ուստի սիրելի ապադացիաններ, բարի, խոնար, անգերց, արդար, լուսավոր և ճարակայքով փորձելով վերցնենք մեր կյանքը, որպեսզի պարավորվի մեր դերը երկինքի մեջ, առավել պայծառնա մեր գիգերցին և հավերժ լուսավորվա մեր ասպի բոլոր զավակներով անխոդի։ Տողորմյալ հիշատակություն Քրիստի, առաջին և միշտ եղան գյան սավիներից, ամեն։ Եվ դուր մեզ համարձակացային պարտվարով պանալսկերած մեր, դարտալս կեզ եկամորով հայ երկերի ասեր։
Thank you.
Thank you.
Thank you.
Yeah.